Առաջին լրատվականի ժամը 21-ի բացառիկ թողարկումն այսօր նվիրում են 21-ամյա անկախ Հայաստանի սեպտեմբերի 21-ի ազգային տոնին, բարի երեկո։ Ողջունում ենք ձեր, շնորհավորում բոլորիս Հայաստանի անկախության տոնի արթիվ և սկսում տոնական մեր թողարկումը։ Սեպտեմբերի 21-ին նշում ենք մեր հայրենիքի ամենանվիրական տոնը։ 21 տարի առաջ այս օրը կայացած հանրաքվեով Հայաստանի ժողովուրդը միաձայն որոշեց ինքնուրույն տնօրինել իր ճակատագիրը, վարել իր քաղաքականությունն ու զարգացնել սեփական տնտեսությունը, հպարտանալ իր մարզիկների հաղթանակով, փայփայել իր ազգային գաղափարներն ու հետամուտ լինել իր համազգային իրավունքների պաշտպանությանը։ Դարավոր մակարումները, անկախ Հայաստանը տեսնելու երազով ապրող բազմաթիվ սերունդների հավատը իրականություն դարձրեցին Հայաստանի անկախությունը։ Անկախությունը սոսկ հասարակարգի փոփոխություն չէ, այն փոփոխության պահանջ է նախ և առաջ մեր մտածողության մեջ, մեր ազգային ինքնության վերարժևորման հրամայական։ Մեր մեծ պատմության ընթացքում պետականության պաշտպանության և պահպանության համար մակարումների դարերով դրանից զրկված լինելու համապատկերն այս տարիներն ընդամենը 21 ակնթարթներ են։ Վերագտած անկախությունը Հայաստանը դիմավորեց բացառիկ ծանր պայմաններում՝ պատերազմ, շրջափակում, ֆինանսական ու էներգետիկ ճգնաժամ, աղետի գոտի, սակայն ի պատիվ մեր ժողովրդին նա հաղթեց պատերազմում, հաղթահարեց բոլոր տեսակի ճգնաժամերը, նորից կառուցեց երկրաշարժի ավերած բնակավայրերը, համառ ու հաստատ քայլերով բռնելով զարգացման ուղին։ 21 տարի առաջ այսօրը Հայաստանի քաղաքացին լինելու բերկրանքն ու հպարտությունը վայելելու համար մեր երկրի 2 միլիոն ընտրողների 99%-ը վճռեց անկախության ճանապարհով շարունակել հայության հայրենիքի ճակատագիրը։ Խորհրդանշական է, որ հենց սեպտեմբերին ենք նշում մեր երկու հանրապետությունների անկախության տոնը, քանի որ հենց Արցախի համար համազգային պայքարը դարձավ այն արագացուցիչն ու խթանը, որ անկախություն բերեց Հայաստանին։ Ավանդույթի համաձայն ազգային տոնը սկսվել է իրենց կյանքը Արցախի ազատության և Հայաստանի անկախության զոհասեղանի նվիրաբերած հերոսների շիրիմներին այցով։ Անկախության տարեդարձի արդիվ այսօր առավոտյան Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի անկախության համար զոհված հայրենիքի հիշատակին, ծաղիկներ դրել նրանց շիրիմներին։ Եռաբլուրում երկրի ղեկավարին ուղեկցել են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, Արցախի նախագահ Բակո Սահակյանը, վարչապետ Իգրան Սարգսյանը, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, բարձրաստիճան զինվորականներ և այլ պաշտոնյաներ։ Անկախության օրվա տոնական ընդունելությունն այս տարի մարզահամերգային համալիրում էր։ Ավանդույթի համաձայն այստեղ էր Հանրապետության աշխարհիկ ու հոգևոր ընտրանին մտավորականությունը օտարերկրյա դիվանագետները։ Ազգային տոնին նվիրված իր շնորհավորական ուղերձում երկրի նախագահն ուրվագծել է ճգնաժամերի ու փորձությունների միջով անցած մեր երկրի ապագան։ Սերժ Սարգսյանը հորդորել է սրտացավ ու հետևողական լինել տնտեսապես զարգացած անվտանգ սահմաններով ժողովրդավարական պետություն կառուցելու մեր քայլերում։ Տարեստարի և օրորի կայացնում ենք որակապես նոր երկիր, ասել է նախագահը։ Սիրելի հայրենակիցներ, հարգարժան հյուրեր, շնորհավորում եմ ձեզ անկախության տոնի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետությունն արդեն 21 տարեկան է։ Այս ընթացքում մենք անցանք տարաբնույթ ճգնաժամերի ու փորձությունների միջով, անցանք արժանապատվորեն։ Երբեք չկորցրեցինք մարդկային ու քաղաքական դիմագիծը, չկորցրեցինք մեր ուղենիշները և չդավաճանեցինք մեր նպատակներին, ընտրած ճանապարհին ու գաղափարներին։ Կորուստներով և սխալներով հանդերձ մենք անցած տարիներին արձանագրել ենք և այսօր էլ ունենք լուրջ ձեռքբերումներ։ Հայաստանում տեղի ունեցել անշրջելի գործընթացներ և պետական, և հասարակական հատվածներում, ինչպես նաև մարդկանց մտածողության ու հոգեբանության մեջ։ Անցած 21 տարիները ցույց տվեցին ոչ միայն հայոց պետականության կենսունակությունը, այլև բարդագույն իրավիճակներում խնդիրներ լուծելու նրա կարողությունը։ Մեր երկրի համեստ ռեսուրսների և շրջափակման պայմաններում մենք կարողացանք տնտեսություն զարգացնել։ Մենք կարողացանք զսպել Ադրբեջանի օրեցօր մեծացող ախորժակը։ Կարողացանք ձևավորել մեր երկրի ժողովրդավարական հաստատությունները,
որոնք իհարկե դեռ ամրացման կարիք ունեն եւ տնտեսության զարգացումը եւ անվտանգության ապահովումը եւ ժողովրդավարության խորացումը միանվագ գործողություններ չեն։ Դրանք մեր բոլորի ամենօրյա աշխատանքն են, որ պահանջում են սրտացավություն եւ հետեւողականություն։ Սիրելի հայրենակիցներ, հայոց դարավոր երթը շարունակվում է պատմական նոր հանգրվանում։ Այո, սա բարդ շրջափուլ է, բայց երբ է այն պարզ եղել մեզ համար, դժվար է հիշել։ Ժամանակակից աշխարհում գրեթե չկա մի երկիր, որ չդիմակայի մարտահրավերների, տարբեր տարածաշրջանների և երկրների համար բնականաբար դրանք տարբեր են։ Մենք նույնպես հանձնում ենք մեր բաժին քննությունը։ Անկախության տարիների փորձը, որ երբեմն դառներ, երբեմն հաճելի, ամեն դեպքում ուսանելի է։ Հենց այդ փորձն է մեզ հուշում, որ խնդիրների լուծումները կան և մենք դրանք գտնում ենք։ Մենք արդեն գիտենք, որտեղ փնտրել այդ լուծումները, իսկ դա արդեն գործի կեսն է։ Մեր արտաքին քաղաքական թիվ 1 մարտահրավերը շարունակում է մնալ Արցախյան հիմնահարցի խաղաղ կարգավորումը։ Որքան էլ դժվար լինի, Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման ուղղված բանակցությունների շարունակության համար մենք պետք է ճանապարհներ փնտրենք։ Եթե Մինսկի խմբի համանախագաների ջանքեր միջև հիմա չեն պսակվել մեծ հաջողություններով, դրա պատասխանատուն համանախագաները չեն, և առավել ևս ոչ էլ միջազգային այդ ձևաչափը, ինչպես հաճախ փորձում են ներկայացնել մեր հարևանները։ Մեղավորը նրանք են, ովքեր պարբերաբար ռմբահարում են խաղաղ բանակցությունների ընթացքն ու տրամաբանությունը։ Վերջին սադրանքն այդ նույն մողկալի իրադարձություններն էին, որոնք հանգեցրեցին մարդասպանի արդարացմանն ու հերոսացմանը։ Եվ մենք և միջազգային հանրությունը ավելի քան հստակ արտահայտել ենք մեր դիրքորոշումն այս կապակցությամբ։ Ընդունում եմ, որ շատ դժվար է այս պայմաններում մեր հասարակությանը տրամադրել հաշտեցման և նույնիսկ պատրաստել խաղաղության, բայց նաև գիտեմ, որ դա ճիշտ ճանապարհն է։ Պատրաստվել խաղաղության ամենևին չի նշանակում պատրաստ չլինել պատերազմի և ինքնապաշտպանության։ Ասածը նշանակում է չպղտորել մարդկանց միտքն ու հոգին հակամարտկային գաղափարներով ու այլամերժությամբ, չզոմբիացնել երիտասարդներին, ովքեր կյանք ունեն ապրելու և երկիր ունեն շենացնելու։ Հայաստանում մեծացող երեխաների բարոյական ու հոգևոր պատշաճ նկարագիրն ինձ համար չափազանց թանկարժե։ Գաղտնագողի սպանությունը վախկոտների գործելակերպն է, իսկ մեր ծնողների առաքելությունն է մեծացնել ազատ, գրագետ ու խիզախ զավակներ։ Որքան էլ խրթին լինի պահը, մենք իրավունք չունենք դավաճանելու ինքներս մեզ։ Անցած տարիները, եթե փորձենք բնորոշել մեկ բառով, հավատարմության տարիներ էին։ Հավատարմություն մեր ժողովրդի ընտրությանը, ազատությանն ու ժողովրդավարությանը, հավատարմություն մեր դաշնակիցներին և գործընկերներին, հավատարմություն մեր արժեհամակարգին ու նպատակներին, մեր գաղափարներին ու սկզբունքներին։ Դրա շնորհիվ մենք շատ բանի ենք ասել և դեռ հասնելու ենք։ Հասնելու ենք, որովհետև մենք ընտրել ենք քաղաքակիրթ ազգերի ընտանիքը և ոչ այլածածության ճահիճը։ Հասնելու ենք, որովհետև դրա համար ունենք բավականաչափ քաղաքական կամք, անցած ճանապարհ և մեր աշխատանքով ստեղծած համապատասխան նախադրյալներ։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության հռչակման 21-րդ տարեդարձի արդիվ։ Այսօր մեծ տոն է մեր երկրում, մեծ տոն է նաև աշխարհի բոլոր հայերի համար։ Այս տոնական օրը մեր բոլորի սրտերն ու աղոթները
Սիրիայի մեր հայրենակիցների հետ են։ Իսկ մեր պետությունն իր հնարավորությունների սահմաններում փորձում է սատար լինել փորձության մեջ հայտնված հայորդիներին։ Մենք տարեստարի և օր-օրի կայացնում ենք որակապես նոր երկիր։ Պատմության տարբեր ժամանակահատվածներում հայկական պետականություններ եղել են, և նրանցից յուրաքանչյուրը անկրկնելի էր, ունենալով զարգացման ուրույն ընթացք։ 21-ամյա Հայաստանի Հանրապետությունն էլ անկրկնելի է։ Մենք ընթանում ենք չտրորված ճանապարով, գուցե ոչ այնքան արագ, որքան ցանկանում ենք, բայց գնում ենք հաստատ քայլերով և, որ ամենակարևորն է, ճիշտ ճանապարով։ Հայաստանի Հանրապետությունն իր բոլոր քաղաքացիների և համայն հայության իղձերի մարմնավորումն է և բոլորիս երազանքների իրականացման գրավականը։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, փառք հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ։ Մարզահամերգային համալիրում բարձր տրամադրությունն ապահովել է հենց նախամուտքից երագույն կրծքանշաններ, տոնական երաժշտություն և պատշաճ հյուրասիրություն։ Մեր երկրի 21-ամյա անկախության ձեռքբերումների և բացթողումների թեման չի շրջանցել երեկույթի և ոչ մի մասնակցի։ Շատերն էլ հաճույքով խոսել են տոնական այսօրվա անցկացման ընտանեկան անվանդույթների, խորհրդի և մեր երիտասարդ պետության վաղվա օրվա գլխավոր մարտահրավերների մասին։ Առավոտյան նախ թոռներիս եմ շնորհավորել, իրենք ինձ, ես իրենց։ Երկրորդ ընտանիքի անդամների հետ, կնոջս, զավակներից, բայց թույլ տվեք բոլորին շնորհավորել։ Ես կարծում եմ անկախության տոնը մեկ մեծ խորհուրդ ունի՝ արարելու խորհուրդ, ստեղծագործելու, կառուցելու խորհուրդ։ Եվ շատ ուրախ եմ, որ մեր ծնունդներին բաժին ընկավ այդ պատմական մեծ փորձությունը և առաքելությունը։ Հիմա մենք ազգովին կարողանում ենք որոշումներ կայացնել, ազգովին կարողանում ենք միասին գնալ առաջ, դա կարծեմ ամենաճիշտ քայլերն է, որ մենք այսօր անում ենք միասին։ Ով կերազեր 20 տարի առաջ, որ Հայաստանը կունենա ոսկե ծիրան համաշխարհային կինոփառատոն, և կգան այդպիսի մեծամեծ աստղեր, երազանք էր դա, բայց այսօր դա հնարավոր է։ Իշնորի բանկախությանը։ Շատ հստակ արդեն քաղաքական մշակույթի էլեմենտներ են հայտնվում, որոնք տալիս են հույս տեսնելու, որ պրոցեսը ինչ-որ պայ կդառնա անդառնալի։ Ես այսօր զբոսնել եմ Երևանի փողոցներով և տեսել եմ ժպիտներ, այդ խինդն ու ուրախությունը, որը տիրում էր քաղաքում, կարծում եմ դա արդեն մեծ ձեռքբերում է։ Այսօր մեր Իշմիածնում մեծ պրազնիկ է, շատ մեծ։ Մենք անկախության սեուն ենք, մեզ Աստված պարգևել է, պարգև է տվել, որպեսզի ապրենք անկախ Հայաստանում, որպեսզի լինենք անկախ Հայաստանի քաղաքացիներ, կրենք այս երագույնը, և դրա համար պետք է գիտակցենք, որ այս երագույն կրելը ամենամեծագույն պատիվն է, և բոլորս պետք է արարենք, աշխատենք հանուն Հայաստանի Հանրապետության հզորության։ Պիտի անկեղծ լինենք և ասենք, որ իհարկե մենք ունենք բազմաթիվ ձեռքբերումներ, շատ կարևոր ձեռքբերումներ, որոնք իրապես անշրջելի են, բայց այսօր մի շատ կարևոր դիֆիցիտ կա, դա արդարության ճգնաժամն է, արդարության դիֆիցիտն է, որը մարդկանց մի ինչ-որ խավի, որոնք ինչ-որ լրջագույն խնդիրներ ունեն, սոցիալական, տարբեր խնդիրներ, չեն կարողանում նրանք ամբողջապես զգալ իրենց այս երկրի տերը։ Ես ցանկանում եմ, ես մաղթում է մեր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, որ ինքը իրեն զգա այս երկրի իրական տերը։ Անկախության տոնի արթիվ այսօր Մայրաթոր Սուրբ Էջ միասնում տեղի ունեցել հայրապետական մաղթանքի արարողություն։ Եկեղեցականների թափորը ամենայն հայոց կաթողիկոսին ուղեկցել է Մայր տաճար, որտեղ իջման Սուրբ Սեղանի առջև կատարվել է գոհաբանական մաղթանք, որի ավարտին նորին սրբությունը իր պատգամն է բերել համայն հայ ժողովրդին։ Անդրադառնալով անկախության 21 տարիների ընթացքում հայ ժողովրդի կրած դժվարություններին, վեհապար հայրապետը նշել է, որ հակառակ բոլոր փորձություններին երբեք չընկճվեց հայորդու ազատատենչ ոգին, և հայ ժողովուրդը շարունակեց տոկալ հայրենիքի և պետության համար պայքարում։ Իր խոսքնողելով ինչպես հայրենիքում, այնպես էլ Սփյուռքում ապրող հայ ժողովրդի զավակներին, ամենայն հայոց կաթողիկոսն ասել է, որ պետք է միասնական կամքով կերտել մեր երազանքների հայրենիքը, որը պետք է լինի յուրաքանչյուր հայորդու հպարտությունը և յուրաքանչյուր հայ զավակի տունը։ Նորին սուրբոցությունը հորդորել է չտկարանալ ներկայիս կյանքի դժվարությունների առջև, զորեղ պահել հողի ու հայրենիքի հանդեպ սերը, որն անպարտելի ուժ է և կարող է շնություն բերել մեր հայրենիքին, հայ օջախներին ու հայ կյանքին։ Ես կարծում եմ, որ անկախությունը դա յուրաքանչյուր
ժողովրդի երազանքն է, ցանկությունն է եւ բոլորը ձգտում են դրան։ Սպասում եմ ավելի բարեկեցիկ Հայաստան, ավելի արդարանաս Հայաստան, անկախությունը չի գիտեմ, մեր պապերի, մեր ժողովրդի ձեռքբերումն է։ Անկախությունն իմ համար ամեն ինչ է, եւ որ ապրում եմ ես ազատ Հայաստանում, ինձ համար ամեն բան է, չկա դրանից լավ բան։ Անկախությունը մեզ համար շատ մեծ արժեք է, մեզ բոլորիս համար, հայ ժողովրդի համար, ակնկալիքներ, որ երկիրը ավելի ծաղկի եւ դարգանա։ Յուրաքանչյուր մարդ, ինչպես եւ պետություն, անկախության համար շատ հրաշալի է, որ անկախ են ապրում։ Սպասելիքներ շատ-շատ ունենք, իհարկե, որոշ մասը արդարացել է, որոշ մասը ոչ, կարելի ասել ոչ, բայց հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Հայաստանի անկախության 21-րդ տարեդարձի արդիվ շնորհավորանքներ են ստացվում բազմաթիվ երկրներից։ Նախագահ Սերժ Սարգսյանին եւ հայ ժողովրդին շնորհավորական ուղերձ է եղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Մեջբերում եմ, վերջին տարիներին Հայաստանը նշանակալի հաջողությունների է հասել սոցիալական եւ տնտեսական ոլորտներում։ Աճում է ձեր երկրի հեղինակությունը տարածաշրջանային եւ միջազգային ասպարեզներում։ Գողնակությամբ եմ նշում հայ-ռուսական հարաբերությունների բարեկամական կառուցողական բնույթը, որը լիովին հաստատվեց Մոսկվայում մեր վերջին հանդիպման ժամանակ։ Վստահ եմ, որ համատեղ ջանքերով մենք կշարունակենք համրապնդել մեր պետությունների միջև ռազմավարական գործընկերությունը, ընդլայնել ԱՊՀ և ՀԱՊԿ ինտեգրացիոն մեխանիզմների շրջանակներում արդյունավետ փոխգործակցությունը։ Դա անկասկած համապատասխանում է Հայաստանի և Ռուսաստանի քաղաքացիների արմատական շահերին, ընդնանում է տարածաշրջանային կայունության և անվտանգության ապահովման հունով։ Վլադիմիր Պուտինը քաջառողջություն, երջանկություն եւ հաջողություններ է մաղթել նախագահ Սարգսյանին, իսկ մեր հայրենակիցներին բարեկեցություն եւ բարգավաճում։ Աբրահամ Վաշինգտոնից նույնպես ստացվել է շնորհավորական ուղերձ։ Բարակ Օբաման իր ջերմագին բարեմաղթանքներն է հղել մեր երկրի նախագահին եւ ժողովրդին սեպտեմբերի 21-ի ազգային տոնի արթիվ։ Ես մեջբերեմ Սպիտակ տան ղեկավարի խոսքերը։ Հայաստանը թևակոխում է իր անկախության 22-րդ տարին, ինչը նշանավորվում է մեր երկու երկրների ու ժողովրդների միջև ամուր և տևական կապերով։ Միացյալ Նահանգները հաստատակամորեն պատրաստ է աջակցել Հայաստանի շարունակական տնտեսական զարգացման ու ժողովրդավարացմանը և լիահույս է, որ առաջիկա տարիներին մեր սերտ գործակցությունն առավել կընդլայնվի։ Ժողովրդավարությունը, բարեկեցությունը և խաղաղությունը ձեր երկրում խորացնելու մեր աշխատանքից զատ, մեր համագործակցությունը ներառում է նաև համատեղ ջանքեր ընդդեմ համընդհանուր մարտահրավերների, և մենք խորապես արժևորում ենք Հայաստանի մասնակցությունը անվտանգության ուղված միջազգային առաքելություններին Աֆղանստանում ու Կոսովոյում, որտեղ քաջարի հայ զինվորները ծառայում են ՆԱՏՕ-ի առաքելություններում ամերիկյան ուժերի հետ միասին։ Ամերիկան նաև մեծապես հարստացել է հայկական ցակում ունեցող ամերիկյան քաղաքացիների ներդրումների շնորհիվ։ Եվ այսօր այս տոնի առիթով մենք միասին ենք նշում նաև մեր ժողովուրդների միջև եղած երկարամյա բարեկամական կապերը։ Գրել է Միացյալ Նահանգների նախագահը բոլոր ամերիկացիների անունից իր սրտաբուխ շնորհավորանքները հղելով հայերից այս կարևոր տոնի առթիվ։ Շնորհավորական ուղեր ցղել է նաև Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլերի Քլինթոնը, իսկ նրա Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալ Ֆիլիպ Գորդոնն ասել է, որ իր երկիրը շարունակելու է ջանքեր գործադրել մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղությամբ։ Եվրոպական քաղաքականության վերլուծության կենտրոնի ԱՄՆ կենտրոնական Եվրոպա ռազմավարության ֆորումի ընթացքում Գորդոնը խոսել է նաև Բաքու-Բուդապեշտ գործարքի արդյունքում ազատության մեջ հայտնված մարդասպան Սաֆարովի դեպքի մասին։ Միացյալ Նահանգները բավարարված չէ Բաքվից ու Բուդապեշտից ստացած Սաֆարովի գործին վերաբերող բացատրություններով, ասել է Գորդոնը, ավելացնելով, որ Վաշինգտոնը շարունակում է մտահոգություն ու հիասթափություն արտահայտել Բուդապեշտին ծմահ ազատազրկման դատապարտված Ռամիլ Սաֆարովին Բաքվին արտահանձնելու առիթով։ Գորդոնն ասել է, որ Վաշինգտոնը նույն ուղերձն է ուղղում նաև Ադրբեջանի իշխանություններին, որոնք ներում են շնորել նրան ու բարձրացրել կոչումը։ Մենք ցնցված ենք մեկի մեծարումից, որը դատապարտված է եղել սպանության համար, ընդգծել է Գորդոնը։ Նա Սաֆարովի գործն անվանել է իսկական սադրանք տարածաշրջանում։ Թեմային անդրադարձ է եղել նաև Ստրասբուրգում Գերմանիայի Բունդեսթագի նախագահ Նորբերտ Լամերթի և Հայաստանի ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի հանդիպմանը։ Բունդեսթագի նախագահը անթույլատրելի է որակել Ադրբեջանի իշխանությունների կողմից Սաֆարովին արդարացնելը և ազատ արձակելը։ Նրա համոզմամբ Եվրոպայում և աշխարհում չի կարող գտնվել մի երկիր և միջազգային կազմակերպություն, որ անընդունելի և դատապարտելի չհամարի այդ փաստը։ Հանդիպումը կայացել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Հովանու ներքո կազմակերպած խորհրդարանականների նախագահների Եվրոպական
քաղաքական համաժողովի շրջանակում։ Անկախության նվաճումների դափնե պսակը մեր իրավունքները սեփական ուժերով պաշտպանելու մեր կարողություններ։ Ջոկատային կռիվների մարտավարությունը հայեցակարգային փոփոխության պիտի ենթարկվեր պատերազմի տարիներին։ Հայկական երկու պետությունների ամեն օր ռմբակոծվող սահմանային բնակավայրերն անհրաժեշտ էր պաշտպանել կարգապահ, մարտական հրահանգներն ամենայն ճշգրտությամբ կատարող ռազմական ինստիտուտով։ Նոր ձևավորված բանակի համար մեկ խնդիրը զգոնությունն էր, որը շարունակում է գերակահրամայական մնալ սահմանահսկող սպայի և զինվորի համար։ Իսկ մինչ հակառակորդ հարևանի տանը շարունակվում են Բուդապեշտից ժամանած ճիվաղի մեծարման խրախճանքները, մեր զինվորները ավելի են բարձրացնում մարտական պատրաստվածության մակարդակը, ինչի մասին հանձնարարեց նաև զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատարը Մարտասպան Սաֆարովին Ադրբեջան արտահանձնելու յուրայինների շրջանում նրան հերոսացնելու տխրահրճակ քայլից հետո։ Ավելի մոտ եք մենք պատերազմի քնթի խաղաղությանը և տարեստարի այդ տոկոսը աճում է դեպի պատերազմը։ Անկախության 21 տարվա վերջին 21 օրերը առանձնահատուկ են շփման գծում։ Ոչ այն պատճառով, թե հագեցած են միջադեպերով, հակառակը դուրս միջադեպ չի գրանցվել։ Պարզապես այս օրերին մի նոր իրողություն ձևավորվեց։ Մեր հակառակորդը վրայից դեմն է տես քաղաքակրթության դրոշմով շղարշը։ Այժմ մեր դիմաց սոսկ միջազգային սկզբունքներն են գափոխող մեկը չէ, այլ օրենքից դուրս, հայատյաց, համընդհանուր արժեքների վրա թքած կիսակրիմինալ մի իշխանություն իր հասարակության ստվար զանգվածի աջակցությամբ։ Մեր հակառակորդն այլևս հայելում է տեսնում այդ բացառապես հայության ճշտամուն։ Ադրբեջանական հասարակությունից կարելի է սպասել ագրեսիայի պորտկում ամեն վարկյան։ Դա նշանակում է, որ մենք հայերս և ադրբեջանական հասարակությունը, ադրբեջանցի թուրքերը համատեղելի չեն։ Եվ մեկը մյուսից պետք է տարանջատված լինեն հուսալի պաշտպանված պետական սահմանով։ Հորադիզն է, նրա ծայրամասը, ավելի ճիշտ այն, ինչ մնացել է հորադիզից։ Անցած պատերազմի դրոշմով մեկը ադրբեջանցի թուրքերի բազում բնակավայրերից։ Այստեղ ծառայող հայ զինվորի համար սա միայն ամենօրյա հպարտություն չէ, Սաֆարովի հերոսացումից հետո արդեն 21 օր հավելյալ զգոնության կոչ։ Զորամասը խոշորագույններից է մեր զինված ուժերում։ Մենք էլ ենք զգոնությունը բարձրացել, մի հանգի միջոցառումը դիշարդին ձեռնարկել, քանի որ հնարավոր է էլի նման ծվերսոն գործողություն մեր առաջնահերթություն, եվս մեկ անգամ ճշտել եք մարտական հաշվարակները, անցինք անցրել մարզումներ, ուժեղացրել ենք դիտարկում առաջնահերթություն, բայց նաև ունենք լավ, ավելի առավել եւս պատրաստված խմբեր, որոնք յուրաքանչյուր ժամանակ, յուրաքանչյուր հակառակորդի գործողության կարան նմանատիպ ավելի կարելի ասած կոշտ պատասխաններ տան։ Ավելի պարզ, դրանք այն ստորաբաժանումներն են, որոնց առօրյա ծառայությունը կարծես թե չի ընդգծվում, բայց երբ գալիս է պահը, ինչպես հունիսին Չինարիում Բերթավանում, Բաքվի մամուլում ավելանում են հաղորդագրությունները, ինչ որ Մամեդողլուի վրա բետոնե սալն ընկավ, Ահմեդողլուն անզգուշ թունավորվեց կամ խեղդվեց առվակում և այլն։ Այդ ստորաբաժանումները մեր բանակի էլիտան են, մեր հպարտությունը, այն ուժը, որը հայերին չի թողնում կարմրել։ Ամբողջ կյանքս երազել եմ իմ ձեր հետ ունենալ նամանպիսի ուժ, որը ի վիճակի լինի ցանկացած տեղում հակառակորդի կոկորդից բռնել և խրտել։ Եվ այսօր ուզում եմ ասեմ, որ այդ ստորաբաժանումները ես ունեմ ոչ թե մեկ, այլ մի քանիսը, որոնք ցանկացած պայմաններում, ցանկացած տեղ ինքնուրույն կարող են գործել։ Ինչպես հակառակորդի խորքում ապրես էլ առաջնագծում, ճեղքելու, մխրճվելու և անբնագծերը, որը մեզ պետք է, մենք որևէ առանց որևէ դժվարության հասնելու։ Թշնամու դիվերսիոն խմբերի ներթափանցման 7 փորձ է կանխվել այս տարեսկզբից։ Թշնամին կամ հայտնաբերվելու ոչնչացվել է, կամ էլ ինքնաբուխ պայթել ականապատ դաշտում։ Հայկական զինուշը տեխնիկական հզոր համալրում ունի։ Տեղադրվել են սարքավորումներ, որոնք կտրուկ նվազեցրել են թշնամու հետախուզական հնարավորությունները։ Նրա անօթաչու սարքերն այլևս չեն կարողանում անարգելք մոտենալ շփման գծին։ Հասկանալիոր են նման սարքերը ցուցադրման ենթակա չեն, ինչպես և ինժեներական ու ամրաշինական կառույցների մեծ մասը։ Սակայն տեխնիկականից զատ առավել էական են անձնակազմի զգոնության բարձրացման միջոցառումները։ Մասնավորապես այս օրերին փոփոխվել է առաջնագծում ծառայության ժամերի գրաֆիկը։ Այդ ժամանակ ավելի հնարավորություն կա հանգստանալու, ոչ թե ասենք օրվա մեջ, եթե 6 ժամ անընդհատ հանգստանում, այդ ավելի լավ է։ Հատկապես գիշերային ժամերին։ Չէ, մենք էլ ենք եղել զինվոր, մենք էլ լավ գիտենք ոնց է։
Բացի դրանից կան եւս ցուցադրվող տարրեր, որոնք առավել անվտանգ են դարձում առաջնագծում կանգնած դիտարկող զինվորի կյանքը։ Եթե այս դուխ ունեն, թող մտնեն մեր դիրքերը, թե գիշերով, թե ցերեկով, մտնեն դիրքը, ուզենան դիվերսիան։ Չեն կարող։ Հաստատ իրանց կողմից զոհեր կլինի։ Ընդհանրապես առաջին գծի եւ ոչ մի հատվածում բացարձակ անվտանգություն գոյություն չունի։ Կան այն բարձրացնող միջոցառումներ, դրանց հաշվին է շարունակվում մեր անկախությունը, որը յուրաքանչյուր տարին ուժեղացնում է խաղաղության իներցիան։ Այսօր թշնամին հավանաբար այլ աչքով է նայում 18 տարի առաջ որբացած իր զրահատեխնիկային։ Զինուժի աջակցությամբ Արթուր Գրիգորյան, առաջին լրատվական։ Ելիսեյան պալատից Ֆրանսիայի նախագահը նույնպես շնորհավորել է մեր երկրի նախագահին անկախության 21-րդ տարեդարձի արդիվ։ Ֆրանսուա Օլանդը իր բարեմաղթանքներն է հղել ողջ հայ ժողովրդին ցանկանալով երջանկություն, բարգավաճում եւ հաջողություն։ Ֆրանսիայի նախագահն ասել է, որ Հայաստանը կարող է հպարտ լինել անկախությունից ի վեր իր անցած ճանապարով, որ մեր երկրին հաջողվել է առաջ ընթանալ ժողովրդավարության եւ բարգավաճման ուղով, միևնույն ժամանակ իր դիրքերը ամրապնդելով միջազգային ասպարեզում։ Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև առանձնահատուկ հարաբերությունները խորապես խարսխված են պատմության մեջ եւ նշանավորվում են ֆրանսիացի եւ հայ ժողովրդների միջև բարեկամությամբ։ Ես ցանկանում եմ շարունակել 20 տարի առաջ մեկնարկած առաքելությունը ուղված մեր երկու երկրների միջև առանց բացառության բոլոր բնագավառներում հագեցած եւ վստահելի հարաբերությունների կառուցմանը, գրել է նախագահ Օլանդը։ Օգտվում եմ նաև այս առիթից ողջունելու համար ձեր կամքն առայն, որպեսզի հնարավոր լինի շարունակել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացը։ Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահ, ամենամեծ կարևորությունն է տալիս դրան։ Ուրախ եմ, որ շուտով հյուրընկալելու եմ ձեզ Փարիզում եւ որ առիթ կունենանք շարունակելու մեր քննարկումները։ Խնդրում եմ ընդունել մեծ արգո պարոն նախագահ ամենախորին հարգանքներիս հավաստիքը, ասված է Ֆրանսիայի նախագահի ուղերձում։ Անկախության 21-րդ տարեդարձի արդիվ նախագահ Սարգսյանի շնորհավորական ուղերձը ելել նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գիմունը։ Տոնը նաև առիթ է փարաբանելու ձեր երկրի հպարտ մշակույթն ու պատմությունը, ասված է ուղերձում, այն հնարավորություն է ընձեռում խորհելու այս փոխկապակցված աշխարհում Հայաստանին վերապահված դերի մասին։ Պան Գիմունը բարձր գնահատել ՄԱԿ-ում Հայաստանի ներգրավվածությունը, որն օգնում է կայացնել միասնական որոշումներ ընդհանուր մարտահրավերներին դիմակայելու համար։ Մարդկության համար ավելի արդար, խաղաղ եւ ծաղկուն ապագայի որոնումների ճանապարհին ես բարձր եմ գնահատում Հայաստանի ղեկավարության առաջնորդությունը, աջակցությունն ու հանձնառությունը, ասված է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի շնորհավորական ուղերձում։ Մեր ազգային տոնը ուրախ միջոցառումներով այսօր նշվել է երկրի բոլոր անկյուններում, նախ տեղափոխվենք հարավ։ Սյունիքի մարզկենտրոն Կապանում միջոցառումները մեկնարկել են զորահանդեսով քաղաքում տեղակայված զորամասից։ Մարտական խաչի առաջին աստիճանի շքանշանակիր 14-րդ մոտոհրաձգային գնդի զինվորները առավոտյան կազմ ու պատրաստ շարվել էին զորամասի հրապարակում անկախության 21-րդ տարեդարձին նվիրված տոնական հավաքին։ Պաշտպանության նախարարի հրամանով զորամասի 3 լավագույն զինծառայողներ պարգևատրվել են Անդրանիկ Օզանյան, Գարեգին Նժդեն և Ծովակալ Իսակով մեդալներով։ Բարեխիղճ ծառայության համար զորամասի հրամանատարը պատվոգրեր եւ շնորհակալագրեր է հանձնել մի շարք զինծառայողների, նրանցից ոմանք արժանացել են թանկարժեք նվերների, ստացել կարճաժամկետ արձակուրդ, իսկ նրանց ծնողներին շնորհակալական նամակներ են ուղարկվել։ Ի տարբերություն շատ երկրների, որոնք անկախությունը ձեռք են բերել գրչի մեկ հարվածով, մենք դրա համար 4 տարի կռվել ենք ունեցել զոհեր, ու մեր նպատակն է կատարելագործել ունեցած հմտությունները, ձեռք բերել նոր գիտելիքներ եւ միշտ պատրաստ լինել պայքարի գնդին պատգամ է ուղղել զորամասի հրամանատարը։ Հայ զինվորը լավ գիտի իր առաքելությունը, ամենակարևորը հայրենիքի սահմանները անառիկ պահելն է։ Անկախություն, որը ձեռք բերվել շատ ծանր փորձությունների գնով, հայրենիք, որը մեզ համար շատ կարևոր է, քանի որ այստեղն ապրում մեր քույրերը, մեր եղբայրները, մեր ծնողները, եւ մենք պահելով մեր սահմանները ապահովում ենք նրանց անվտանգությունը։ Յուրաքանչյուր տղու, տղամարդու բարձն եմ համարում, որ անպայման ինքը ծառայի հայոց բանակում, իհարկե դա մեծ նշանակություն եւ ազդեցություն է ունենում իր հետագա կյանքի, իր ապագայի վրա։ Միանշանակ պետք է ծառայել։ Շատ բան ապահովում ծառայությունը։ Կոփում ես թե մտքով, թե կամքով։ Անկախության սերնդակիցների հոց բազմությամբ էր այսօր աչքի ընկել Հայաստանի երկրորդ քաղաքի գլխավոր հավաքատեղին։ Գյումրիի Վարդանանց հրապարակում երիտասարդները սպորտային խաղերով երկու պարով են նշել ու շնորհավորել միմյանց ազգային տոնի արդի։ Անկախ սեռից, մասնագիտությունից ու կուսակցական տոմսի գույնից նորանկախ Հայաստանի տարեկից գյումրեցիները խոստացել են տեր կանգնել մեր պետության վաղվա օրվան։
մինչև արևը հայտնվեր Կիզակետում ու Գյումրի Վարդանանց հրապարակում մեկնարկեին տոնական միջոցառումները, Շիրակի մայր բուհի ուսանողները շտապեցին Հայաստանի 3-րդ հանրապետության 21-ամյակը նշել Շիրակյան մեղմ բնության գրկում։ Վաղաշնան երանգներն արևի ճարագայթների ներքո զարդարվեցին անկախության գույներով։ Ուզեմ տեսնել հզոր, ուրեմն երջանիկ, սերուն, գիտակ սերուն։ Հզոր սերնդին հայրենասիրական ոգի ներշնչելու նպատակով գուհն իր ավանդական միջոցառումներից առանձնակի ոգևորությամբ է նշում անկախության նվիրվածը։ Բոլորի հաղթահարման մրցումների մասնակցելու համար բոլորը պատրաստ։ Շախմատ, գնդի հրում, պարանի ձգում, բարձունքի հաղթահարում, բազմաթիվ հետաքրքիր սպորտային միջոցառումներ, որոնց ընթացքում երիտասարդները փորձում էին իրենց հաղթանակով շնորհավորել հայրենիքին։ 21 տարի առաջ հնարավորություն ունեցանք իրականացնելու մեր պապերի դարավոր երազանքը, պատրաստ լինելով դիմակայել բոլոր դժվարություններին։ Անձը իր երկրով, իր երկրի հաջողություններով հպարտանա։ Ոչ միայն դժվարություններ հաղթահարելու, նաև մեր հաղթանակներին նորերն ավելացնելու ժամանակն է։ Հայաստանի օլիմպիական հավաքականի ամենակրտսեր մարզիկն իր նվաճումը նվիրելով հայրենիքի տոնին նորանոր հաղթանակները խոստանում, իսկ մինչ այդ դեռ մի փորձություն էլ կա։ Արդեն կեսօրին Հայաստանի հիմնը Գյումրիի Վարդանանց հրապարակ հրավիրեց բոլորին։ Տոնական երկու պարին մասնակից լինելուց բացի յուրաքանչյուր կազմակերպության հանրույթ փորձում էր ավելի բարձր կոչերով ուրախ տրամադրություն հաղորդել տոնին։ Ազգային արժանապատվության չափանիշի օրն է, գնահատման օրն է։ Անկախության սերունդն արդեն իզորու է ամուր հենվել իր ոտքերի վրա, տեր կանգնել իր պատմությանն ու կերտել ավելի նորը, հզորը։ Հայաստան, տոնը շնորհավոր։ Անկախությունից վեր բան աշխարհի երեսին չկա ազգի համար։ Շնորհավոր տոնը, դիմանկախ Հայաստան։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Լենինականի երկաթե տիրուհին, այսպես էին նրան կոչում խորհրդային տարիներին։ Դոնարա Հարությունյանը երկար տարիներ եղել է Գյումրիի քաղկոմի առաջին քարտուղարը, տասնամյակներ շարունակ զբաղեցրել է գլխավոր պաշտոններ։ 80-ամյա հասարակական քաղաքական գործիչը այսօր էլ, երբ հարազատ Գյումրի է մեկնում, նրան պատկառանքով և խոնարհումով են ընդունում համակաղաքացիները։ Անկախության 21-րդ տարեդարձի կապակցությամբ երեք նախագահ Սարգսյանը նրան շնորհեց հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալ։ Մեր այսօրվա տեսանյութի մյուս հերոսուհին նույնպես երեք նախագահական ու մեր մարտական ծառայության մեդալը, այսուհետև կզարդարի Քրիստինա Իլիկչյանի զինվորական համազգեստը, նրա ում առաքելությունն է երկնքից հետևել երկրի անվտանգությանը։ Մերսի։ Պաշտպանական գերատեսչության կապիտանի, հայուհու պարաշուտիստի և վերջապես սպորտսմենուհու մասնագիտական գործունեությունն ուղի հայկական անկախպետականության տարեկիցն է։ Հայկական բանակը հենց կազմավորվեց, երիտասարդ Քրիստինան համալրեց նորակազմ զինուժի շարքերը, անցավ պարաշուտադեսանտային ծառայության։ Հիմա արդեն աշխատանքային շաբաթվա կեսը երկնքում է, կեսը երկրի վրա։ Թռիչքների քանակը կրծքանշանին է 1800։ Սա ես եմ։ Ովքեր պատրաստ են թռիչք բարձրություն հաղթահարել, Քրիստինան ուղեկցում է վերելքից բայրեջք։ Ավիացիան առաջին գծում է, պատրաստում են հատուկ նշանակության զորքերին, սպաներին, օդաչուական կազմին ու կուրսանտներին։ Պատանին զինվորագրվելիս նախ իր հնարավորությունները պետք է գնահատի, հասկանա ծանր պահերին ու արտակարգ իրավիճակներում կարող է կենտրոնանալ ու հաղթահարել արգելքները։ Պատասխանները կգտնի, եթե գետ մեկ անգամ պարաշուտով երկինք հասնի։ Հոգեբանորեն ինքը պատրաստ լինի, քանի որ պատերազմի ժամանակ միշտ վախենալու է լինում, եթե թռիչքի պահին միայն այդ պահն է, որ ինքը պետք է հաղթահարի իր վախը, իմ կարծիքով պատրիազմի ժամանակ բոլոր պահերը վախենալու են։ Թռիչքի պահին կապիտան Իլիկչյանի սիրտն այդքան արագ չէր զարկել, որքան նախորեին, երբ անկախության կերտման գործում տարբեր բնագավառների նախանձախնդիր մարդկանց շարքում նախագահական նստավայրում հնչեց նաև իր անունը, բարձրագույն պարգևն ու համազգեստ կրելը պարտավորեցնող են։ Կապիտան Քրիստինա Իլիկչյանը։ Ինձ համար շատ մեծ նշանակություն ուներ, շատ զգացված էի, շատ հուզված էի, մեծ հպարտություն եմ ապրում, այնց շատ ուրախ եմ, քանի որ մեր հայ ազգը ձեռքաբերել անկախություն, իր հենց այդ բուն իմաստով։ Ոչ թե պաշտպանական, այլ պետական հասարակական ծառայությունը 30 տարուց ավելի ուղեկցել Դոնարա Հարությունյանին։ Լենինականի նախկին քաղաքային կոմիտեի առաջին քարտուղարի տասնամյակների անտրտունջ աշխատանքն արժանացավ բարձրագույն գնահատականի։ Դոնարա Հարությունյանն առաջին աստիճանի մեդալակիր է։ Ես այսօր շատ ուրախ եմ, ինչու՞, ուրախ եմ, որ այս պարգևադրումը ստացանք իրոք մեր հայոց աշխարհի անկախ Հայաստանի կազմավորման առիթով, որը շատ շատ խորը
ովանդագություն եւ շատ նշանակություն ունի։ Գերիտասարդությունը ծննդյան թիվ չէ, մտածողություն է։ Հասունությունը երբեք ծերության հետ չփոթել չի կարելի։ Դոնորա Հարությունյանի բանաձևն է։ Հիմնակրթական համակարգում է ղեկավարում է Երևանյան Բուհերից մեկի դիզայնի ֆակուլտետը եւ ոչ ինքնանպատակ։ Քերեցկությունը գփրկի աշխարհ, նախապատվությունը տվել եմ դրան, որտեղ արդեն 80 տարեկան եմ, ուզում եմ որ այդ քերեցկության գծով ավելի երիտասարդ մնամ։ Փարքի աղմուկը երբեք դոնարա Հարությունյանի ականջը չի խլացրել։ Գյումրու փողոցներով նախկին պետական ակտիվ գործիչն այստոր էլ հպարտությամբ է քայլում, վայելում համակարգախացիների համընդհանուր հարգանքը։ Քաղաքնապի մեջ է բոլորը մեկը մյուսին ճանաչում են, պետք է ճիշտ աշխատել կանոնները հստակ պահպանելով։ Տղամարդիկ էին իմ օգնականները, կնոջ թրի տագով անցնելը բավականին բարդ բան է, թե համար մեր բարբարով եմ ուզում ասել, պետք է ալիքը բռնես մարդկանց, այսինքն և գործը առաջ գնա և երբեք նրանց արժանապատվությանը չկպնել։ Սեփական հողում ազատ ու անկախ ապրելու իրավունքը նվաճել են ուղիղ 21 տարի առաջ, երբ արդեն շնորհավորական հեռախոսազանգերն ու մաղթանքներն ավարտվում են, սպաների մասին ռուսական հիթը որդուն հուշում է կապիտան Մայրիկին տոնական վալսի հրավիրել, զգացմունքային օրվան անտարբեր չէ նույնիսկ Գրեմին։ Անկախության մասին անմոռաց խոսքեր դեռ կհնչեն, հանրապետության նախագահի հրավիրած տոնական ընդունելությանը Քրիստինան Գնդապետ ամուսնու հետ հրավիրված է։ Մայա Խաչատրյան, Արման Ղարիբյան և Էդգար Դավթյան, առաջին լրատվական։ Համար մեծ երջանկություն է, որ մենք այսօր անկախ ենք։ Մեծ արժեքա, թող անկախ լինի մեր Հայաստանը ժողովուրդներ։ Լավանա ժողովրդի դրությունը, որ նայեն կողքից ուրախանան։ Ունենք գաղափարապես անկախություն, բայց մարդկանց մեջ դեռ այդ ինքնագիտակցություն ձեռ, գիտակցություն ձեռ չի, որ իրանք անկախ պետություն ունենան։ Շատ կարևոր է անկախությունը կարծում ցանկացած ազգի համար։ Հիմա մի քիչ դժվար է իհարկե, բայց կարծում եմ գնալով կտեղավորվենք այդ ֆորմատի մեջ, կգտնենք ինքներս։ Անկախ Հայաստանում ապրելը դա իհարկե ինձ թվում ամեն հայի երազանքն է։ Ունենալ ընտրության հնարավորություն։ Հպարտություն այդ ուղղակի։ Անկախության տոնի կապակցությամբ շարունակվում են շնորհավորանքներ ստացվել։ Աբրահամ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչը նախագահ Սերժ Սարգսյանին հեղաձուղերձում նշել է, որ Հայաստանի եւ Ուկրաինայի միջև հարաբերությունների զարգացման համար կշարունակեն հիմնարար մնալ համագործակցությունը եւ փոխշահավետությունը։ Վստահ եմ, որ միացյալ ջանքերով մենք կկարողանանք պահպանել եւ ամրացնել մեր ժողովուրդների միջև առկա սերտ կապերը։ Վիկտոր Յանուկովիչը բարեկամ հայ ժողովրդին մաղթել է խաղաղություն, բարօրություն եւ զարգացում։ Մեր ժողովրդին շնորհավորել է նաև Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Սիրիական ժողովրդի անունից եւ իմ կողմից անձամբ շնորհավորում եմ ձեզ եւ մեր բարեկամ հայ ժողովրդին Հայաստանի անկախության հռչակման տարեդարձի առիթով։ Ընդունեք մեր անկեղծ շնորհավորանքներն ու լավագույն մաղթանքները, նշված է Բաշար Ալ-Ասադի շնորհավորական ուղերձում։ Հայաստանի անկախության 21-ամյակի առիթով քաղաքացիների հետ հանդիպել է նաև անկախ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, հորդորել է հավաքվածներին պահել ու պահպանել ձերբերված անկախությունը, որքան էլ գոհ չլինեն պետությունից։ Բանախոսները հավաստիացրել են հավաքվածներին, որ սին են հաճախ հնչող այն տեսակետները, թե 21 տարի առաջ խորհրդային իշխանության փլուզումով Հայաստանն անկախությունը նվեր ստացավ։ Հայաստանի համար անկախությունը արյունով ձերբերված արժեք է եւ մենք իրավունք չունենք այն կորցնելու։ Մի ընկրկեք դժվարությունների առաջ, այլ պայքարեք դժվարությունների դեմ, քանի որ անկախություն ձերբերելն այլ բան է, պահելն այլ բան։ Հանդիպան վերջում Լևոն Տեր-Պետրոսյան հավաքվածներին հրավիրել է շամպայնի սեղանի շուրջ։ Կան մնայուն արժեքներ հակառակ այս բոլոր դառնությունների եւ սրտնեղությունների։ Այդ արժեքներից գլխավորը Հայաստանի անկախությունն է եւ մեր պետականության վերականգնումը, ինչի արդիվ ես բոլորիդ սրտագին կերպով շնորհավորում եմ։ Մենք կարող ենք Հայաստանի փողոցներով քայլել, հասկանալով, որ մենք ազատ ենք եւ սա մեր Հայաստանն է։ Ունենալ ազատ խոսքի իրավունք։ Մարդ ունի մտքի ազատություն, կամքի ազատություն, գործելու ազատություն։ Հիանալիա, որ մենք ունենք այսպիսի երկիր։ Վերջապես մենք մեր անկախությունը ստացանք եւ շատ զգուշությամբ պետք է բահենք եւ հպարտանանք մեր երկրով եւ անշուշտ բոլոր հայության համար այս օրը մեծ անհավատալի օր մնա։
Շատ ուրախ եմ, որ այսօր է եկա վերջապես, եւ արդեն 21 տարի է, ես ինքս 91 թվականից ծնված եմ, ու 21 տարի, չգիտեմ, ինձ համար շատ մեծ խորհուրդ ունի։ Ունենք մենք մեր սեփական պետականություն, ունենք մեր երկիրը մարդիկ, որպես ճանաչման մեզ որպես անկախ պետություն, այսինքն դա արդեն մեծ բան է։ Ամուր եմ ձգում հողի վրա։ Ես կարող եմ ունենալ իմ խոսքի իրավունքը, ապրել իմ Հայաստանում եւ ես երբեք չեմ ըլքի իմ Հայաստանը։ Ավարտվեց առաջին լրատվականի տոնական հատուկ թողարկումը։ Հայաստանի Հանրապետությունը 21 տարեկան է։ Ազգային սպասումների, իղձերի եւ պետականաշինության 21 ակնթարթներ, որոնք հնարավորություն տվեցին մեզ ազատ լինել սեփական ճակատագիրը ուղենշելու, միջազգային հարությունում սեփական դիմագիծն ու նպատակները ներկայացնելու, ազգային իրավունքներին տեր կանգնելու։ Անկախության ամենամեծ նվաճումը մեր բանակն է, մեր երիտասարդությունը, որն արդեն ազատորեն կարող է վճռել իրապագան։ Տոնական օրվա գուցե ամենաիմաստալից մաղթանքն ու կենացը խաղաղությունն է, որը ձեռք բերելու համար Հայաստանի ու Արցախի ամեն մի անկյունում կառուցեցինք փոքր եռաբլուրներ։ Նման խաղաղության գինը թանկ է ու պարտավորեցնող, որովհետև անկախության տերը մենք ենք։ Մեր ամենօրյա արգասաբեր աշխատանքով ու մեր ապագա սերունդներին կտակած մարդկային վսեմ ու ազգային վեհ արժեքներով։ Անկախությունը մեր հավաքական գիտակցության համազգային դրսևորումն է։ Եսի ձուլումը մենքին։ Շնորհավորում ենք բոլորիս հայկական բանակին, Գերագույն գլխավոր հրամանատարից մինչև սահմանապահ, մշակից մինչև բանվոր ու շինարար, ուսուցչից մինչև չափահասության շեմը չհատած պատանի, որի գիտելիքներով, վճռականությամբ, խիզախությամբ ու առաքինությամբ է կերտվելու ոչ միայն այսօրվա ազատ ու անկախ, այլև վաղվա միացյալ Հայաստանը։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում էին Շահանե Մեջլումյանը և Աբրահամ Գասպարյանը։ Առողջ եղեք։